Նրան հատիկ հանրապետական 10-րդ հոբելյանական մանկապատանեկան փառատոնի մասնակիցներ։ Բոլորդ գիտեք, որ այս տարի, քանի որ մենք ամեն տարի մեր փառատոնները նվիրում ենք մեր գրականության արվեստի մեծերին, չեմ ուզում այսպես հետադարձ հայացքով վերադառնալ, որտեղ ներկաներից շատերը մասնակից են այդ բոլոր թատերախմբերին, ով արդեն 10-րդ անգամ, ով երկրորդ կամ առաջին, երրորդ անգամ, եւ այսօր մենք նաեւ հասնում ենք նոր թատերախմբերի մուտքը Նռան հատիկ փառատոն։ Բոլորդ գիտեք, մեր փառատոնը ինչու է կոչվում Նռան հատիկ։ Նուռը որպես մեր ազգային խորհրդանիշներից մեկը, որպես հավաքականություն։ Նռան հատիկ անվանումը ծնվեց առաջին փառատոնի ժամանակ, երբ մենք բոլորս իհարկե նախաբեմի կազմակերպիչներս պատահականություններին վաղուց չենք հավատում, որտեղ բոլորս շատ լավ գիտենք, որ մշակույթում գրականության մեջ պատահականությունների այս շարքը դա 17-րդ դարի գրականությանը եւ մշակույթին է հարիր, բայց մեր օրերում պատահականություն չի եւ նաեւ պատահականություն չէր, որ առաջին տարվա Նռան հատիկ փառատոնի մասնակիցները 365 հոգի են, այսինքն այնքան, ինչքան տարվա օրերն է, նահանջ տարի եւ այլն, եւ նաեւ ավանդույթի համաձայն ասում են, որ նուռը իր մեջ 12 ամիսներ է բաժանումները Նռան, եւ հատիկների թիվը 365-ն է, եւ այսպես ինքնաբերաբար ծնվեց փառատոնի անվանումը Նռան հատիկ։ Եվ այսօր ես ուզում եմ բոլորիդ ասել սիրելի Նռան հատիկներ։ Այս տարվա փառատոնը նվիրված է համաշխարհային եւ հայ գրականության մեծագույն վարպետներից մեկին, Ավետիք Իսահակյանին, որի ծննդյան 135-ամյակը հենց հոկտեմբեր ամսին է կրանում։ Փառատոնի իսահակյանական անվանումը իր հետ նաև փառատոն բերեց իսահակյանական թեմաներով ներկայացումների բեմադրություններ։ Այսինքն մենք երբ տարիների ընթացքում այս կամ այն փառատոնը նվիրում ենք մեր մշակույթի գրականության մեծերին, անպայման թատերախմբերը ուսումնասիրում են այդ մարդու կենսագրությունը, նրա գրական գործերը, այսինքն մենք փառատոնի միջոցով թատրոնը համարելով որպես վերլուծական միջավայր, որտեղ կա բառ, որտեղ կա գույն, որտեղ կա ձայն, որտեղ կա շարժում, որտեղ կա խոսք, երաժշտություն, իր հավաքականության մեջ թատրոնը, այո, արվեստների սինթեզ է, եւ գալիս են այս փառատոն նաև իսահակյանական ներկայացումներ, մենք կլինենք ականատես այդ ներկայացումների եւ իհարկե այլ հեղինակների եւ գրական ստեղծագործությունների հենքի վրա ստեղծված ներկայացումներ եւ ինչու՞ չէ նաեւ մեր շատ թատերախմբերի ղեկավարների հեղինակային բեմադրություններ եւ հեղինակային ստեղծագործություններ, դրանց եւս դուք կծանոթանաք։ Մի փոքր Իսահակյանի մասին եւ այսօրվա արարողությունը ինչու հատկապես սկսելով։ Օրվա խորհուրդը բոլորիս հասկանալի է։ Իհարկե պիտի գայինք վարպետին մեր հարգանքի տուրքը մատուցեինք եւ նոր միայն ստանալով նրա լուր օրհնությունը, որտեղ բոլորս հրաշալի իմանալով վարպետի պոեզիան եւ անդադար վարպետի հավերժության մեջ կենթանի ոգուն, երբ որ նա գրում էր դեռևս 40-ական թվականներին, ես գիտեմ, որ կգա ոգու սով եւ մենք կքաղցենք ճոխ սեղանների մոտ։ Այսինքն ոչ մի բան աշխարհում չի կարող ազգին տանել կործանման, եթե մեր ներսում ոգու սով կա, եթե մեր ներսում կա ազգային նկարագրի բացակայություն, ազգային գրականության ու մշակույթի կրող գեներ։ Մենք այսօր եկել ենք վարպետին ասելու, որ ոգու սով
չի կարող լինել հազարամյակների պատմություն ունեցող մի ժողովրդի եւ նրա շարունակական ժառանգների մեջ, որովհետեւ ընտրյալ են որպես ոգուսով չհանդուրժող ժողովուրդ, ընտրյալ ենք մեր փոքր ածու, ես անդադար իմ բառերի մեջ օգտագործում եմ մեր հանճարեղ բանաստեղծների խոսքերը, փոքր ածու մեր ժողովրդին են անվանում, բայց փոքր ածու աշխարհին իր մշակույթով լուրջ մարտահրավերներ նետող մեր ժողովրդի գենետիկ եւ ավանդական ներքին հարստությունները։ Եվ ուզում եմ նաև ասել, հիշեցնել ուղղակի, բոլորը գիտեք, երբ որ վարպետը արդեն իր մահվան շեմին էր, նա կտակեց իր ժառանգներին, որ ինքը իրեն խնդրում են թաղել Պանթեոնում, այն ժամանակ սա Պանթեոն չէր կոչվում։ Թաղել այստեղ, որովհետև այստեղ արդեն թաղված էր նաև մեր երաժշտության, մեր ազգային երաժշտության հիմնադիրը, նախակարապետը, Կոմիտասը, վարպետը լինելով համաշխարհային մեծության մշակութային գործիչ, Կոմիտասին համարելով նաև հայ համաշխարհային երաժշտության նախակարապետ, ասում էր, որ հայացքս լինի Արարատին, իսկ մյուս հայացքս Կոմիտասին, եւ այդպես էլ տեսնում եք վարպետի մահարձանի դիրքը դեպի Արարատ եւ Կոմիտասի գուցե եւ լու հնչող երաժշտության տակ, նրա կաքավիկ, նրա սոնայար եւ մնացած խազերից վերծանված երաժշտության ներքո, լուր ներքին հոգու ձայնով, ներքին երաժշտությամբ։ Եվ այսօր ընդհանրապես իսահակյանական որևէ երևույթ, որևէ առիթ եւ նույնիսկ ոչ առիթ, ոչ հոբելյանական տարելից Իսահակյանի անվան հետ կապված կազմակերպությունները, դրանք Իսահակյանի գրադարանն է Երևանի, կողքից կանգնած են Երևանի Իսահակյանի անվան դպրոցի աշակերտները, Իսահակյանի տուն-թանգարանը Երևանի եւ ընդհանրապես պոեզիա եւ Իսահակյանի պոեզիան գնահատող մարդիկ։ Մենք հոկտեմբերին այստեղ ենք առանց որևէ հոբելյանական տարելիցի։ Եվ այսում եմ նաև, որ Նախաբեմ ասոցիացիայի նախագահը, այս ասոցիացիայի հիմնադիրը, Նռան Հատիկ, այս գեղեցիկ փառատոնի գաղափարակիրը Գյորգի Խոջոյանը ևս ձեզ ողջունի։ Ես բոլորին շնորհավորում եմ մեր 10-րդ հոբելյանական փառատոնի բացման արդիվ, բացումը կանենք մետրո թատրոնում արդեն ես կխնդրեմ պարոն Ազարյան, ով որ առաջին անգամ չի, նա գիտի ինչպես է պարոն Ղազարյանը ամեն ներկայացումից հետո ասում, ես կխնդրեմ, որ նա հիմա էլ ասի, որ այդ բառերով մենք սկսենք այս տարվա փառատոնը։ Նռան Հատիկը շարունակում է։ Այո։ Շատ եմ տանջվել այս աշխարհում, շատ եմ լացել այս աշխարհում։ Այն աչքերը, որ չեն լացել, բան չեն տեսել այս աշխարհում։ Ցավոտ սիրտս եկել լսեց, եկեց անուխը տխուր, իստս հալմեն ացում խսեց, վջիկ ինչպես ջինջակուր։ Հավքերի պես երկերս թռան, հովերի հետ գնացին, արցունքներս ցողեր դառան, վարտի ծոցում շողացին։ Անշուշտ կգայթիք թե ու մասին է խոսքը։ Ավետիք Իսահակյան, վարպետ։ Այժմ նա մեզ է նայում ու 135-ամյա բարձունքից։ Նա իր բանաստեղծություններով դարձավ ժամանակ առաջ մղող գրական դեմքերից մեկը։ Իսկ այդ ժամանակն ու ժամանակաշրջանը 90-ական թվականներից ընդհուպ մինչև 1920 թվականը հանդիսանում է հայոց պատմության ամենափոքրկուն հատվածներից մեկը։ Մեր ժողովուրդը ապրում էր հոգևոր ուժերի բարձր լարվածությամբ։ Այդ ժամանակաշրջանում են ապրել եւ հայ ժողովրդի հոգևոր մթնոլորտն արարչագործել Շիրվանզադեն ու Թումանյանը, Կոմիտասն ու Վարդգես Սուրենյանցը, Աբեղյանն ու Թորոմանյանը, Վարուժանն ու Տերյանը, նաեւ Իսահակյանը։ Ձեր թոփյանքին չեմ դիմանում, ծավի աչքեր, զով աչքեր, սիրտս կառնի, սիրտս կուտա, նուր պաչ կուզե, նուշ պաչեր, էդ համբույրը, որ ինձ տվիր, էնպես անուշն է,
Այդպես պտուղ, ծով ու ցամաք, ծառ ու ծաղիկ չէ տեսել։ Այդ համբույրն մեկ հատ եկտուր, տանեմ, աշխարհս մանդամ, ինչքան դար սրտեր տեսնին, տամ, կոտն առնին, ամուշտ։ Գիշերն երազող, զորը կարոտով նազելի տեսքիք մնացի անհաս, աշխարհը հարբեց քո անուշ բույրով, մենակ ես քեզնից մնացի անհաս։ Ախ, գոնե տեղդ վարդեր ուղարկիր, համբուրեմ, դնեմ մարած աչքերիս, գոնե վարդերիդ կշերն ուղարկիր, համբուրեմ, գգվեմ սիրավոր սրտես։ Կանգնել եմ մոլոր կողիկի լարջը, շվակիդ դուրդ բաց է, մեկ շողքդ տեսնիմ դունիմ վար արև, աշխարը սև ցավ իմ գլխին։ Սիրտս այրված աչքերի թրով մի կաթիլ ջուր տուր պապակ շրտիցի։ Սիրտս զարնված աչքերի թրով մի կտոր դեղ տուր անդարման վերքից։ Ուր տանեմ, ասա խեղճ սերս իմ, շվակիդ մոտ, մեռնիմ ուշեն։ Ամեն գարունքին, արագին ուրախ կիչներ մեր ծառին, մանուկ ականջիս բարձր կկանչեր, դուրս արի խաղանք, ծաղիկ եմ բեր։ Ամեն գարունքին, արագիլն ուրախ կիչներ մեր ծառին, պատանի սրտիս բարձր կկանչեր, դուրս արի թռնինք, երազ եմ բեր։ Ամեն գարունքին, արագիլն ուրախ կիչնի մեր ծառին, ու նորեն կերթա, ու նորեն դուքա, բայց ախ ինձ համար եմ, երաշ չկա։ Ինչ ես գազազում, իմ վիրավոր սիրտ, որ գազազում ես, ինչ պիտի։ Աշխարը իրեն ճամփով կընթանա, դու խեղճ, դու անզոր, ինչ պիտի անես։ Մարդն ես աշխարհում ինչպես մի թռչուն, անդուր ու անել մեծ վանդակի մեջ, սիրտիմ, գազազիս ինչ պիտի անես, անդուր ու անել ես վանդակի մեջ։ Մարդ ծնված օրից գերեզմանի հետ շղթայված է բիր, ուր էլ որ երթա, սիրտիմ, գազազիս ինչ պիտի անես, ուր պիտի թռնիս թևերդ շղթա։ Հոգա, համբերիր իմ վիրավոր սիրտ, վճիտ հայացքով աշխարհին նայիր, աշխարհը իրեն ճամփով կընթանա, էй վիրավոր սիրտ, դու մի գազազում։ Հեյ գյալ հայրենիք, ինչքան սիրուն ես, սարերդ կորած երկնիմովի մեջ, ջրերը տանուշ, հողերը տանուշ, մենակ բալեքը տանուզը։ Դու կյանքին մեռնին, անգին հայրենիք, ախ քիչ է թե որ մի կյանքով մեռնեմ, երնեք ունենամ 1000 մի կյանք, 1000-ն էլ սրտանց քո կեզ մատաղ անեմ, ու 1000 կյանքով քո դարդին մեռնեմ, բալեքիդ մատաղ քո սիրուն, մենակ մի կյանքը թող ինձի պահեմ էլ, քո պարքի գովքը երկեմ, որ արդուդի պես վեր ու վեր ճախնեմ նորորված եկին, անուշ հայրենիք, որ անուշ երկեմ, բարձր ու զիլ գովեմ կանաչ արևը, ազիզ հայրենիք, ավետիկ Իսայա։ Սիրելի երեխաներ, նայգարժան մեծահասակներ, նրան հատիկը շարունակում է այս տարի 10-րդ հոբելյանական է և նախաբեմ միությունը ողջունում է բոլորիդ։ Նրան հատիկ մանկապատանեկան փառատոնի հարգելի կազմակերպիչներ, սիրելի պատանիներ ու աղջիկներ։ Իս սրտես շնորհավորում եմ ձեզ նրան հատիկ փառատոնի 10-ամյակի և բացման կապակցությամբ։ Դարեր շարունակ թատրոնը եղել և մնում է մարդկության երազանքների, ազնիվ ու գվեր գաղափարների կերտման, անցյալի ու ներկայի համամարտկային արժեքների բյուրեղացման մի ինքնատիպ փուլը, որ սիրո, բարության ու հայրենասիրության անվերջանալի դասեր է տալիս բոլորին։ Այդ զարմանալի արվեստը առանձնանում է ունեցածի արժևորման ու նորի գիտակցման ներդաշնակությամբ։
Եվ դուք այն արժանի ժառանգորդները պետք է լինեք, որ թատերարվեստի միջոցով սերունդներին փոխանցեք այդ արժեքները։ Նրան հատիկի գոյությունը հատկապես կարևորում եմ, նկատի ունենալով նրա դերն ու նշանակությունը հանրապետության մարզերի մանկապատանեկան ստեղծագործական ներուժի բացահայտման ու խթանման գործում։ Կրկին ողջունում եմ եւ մաղթում, որ փառատոնը ձեզ համար դառնա իսկական տոն ու նոր ճանապարհի սկիզբ։ Հասմիկ Պողոսյան, Հայաստանի Հանրապետության շրջանի նախարար։ Հայ մարդու համար թատրոնը եկեղեցուն հավասար է։ Հավատացեք, ես չեմ եկեղեցու ոչ մի հայ մարդ թույլ չի տա եկեղեցու ասել ինչ-որ ստվերոտ խոսք ասելու, այդպես չի։ Բայց թատրոնը նրա հետ հավասար քայլել է դարերի միջով։ Եվ եթե հաշվի առնենք, որ թատրոնը մի քանի դար ավելի շուտ է ծնվել, քան մենք ունեցել ենք եկեղեցի, այն ժամանակ նրա հարկը էլ ավելի մեծ կլինի։ Մեր ժողովրդի համար թատրոնը հատուկ նշանակություն ունի, մանավանդ այսպիսի թատրոնը, որի ներկայացուցիչներն եք դուք, որովհետև մեր ժողովուրդը դարեր, ասնյակ դարեր, պետականություն չի ունեցել և նրա հոգևոր պահանջները լրացրել է, կատարել է թատրոնը, հիմնականում դպրոցական թատրոնը, որի ներկայացուցիչներն եք դուք բոլորը այսօր այստեղ հավաքված և դեռ բոլոր նրանք, ովքեր այսօր այստեղ չեն։ Շնորհավոր ենք այս մեծ տոնը։ Ասեք նաև, որ տոնը, այս գեղեցիկ տոնը էլ ավելի է գեղեցկանում, երբ նրա կողքին գնում ենք մեծ հայի, շատ մեծ հայի անունը, Ավետիք Իսահակյանի 135-ամյա Հոբելյանի օրերին։ Մենք միշտ ունենք շատ լուրջ խնդիր։ Մեր փառատոնին բոլոր ներկայացումների տեղը չի եկել։ Երևի փառատոնը պետք է կրկնակի անցկացվի, ամեն ներկայացումը 2-3 անգամ ցուցադրվի, որ բոլոր ցանկացողները կարողանան գալ եւ նստել։ Այսօր մենք 10-րդ անգամ բացում ենք նրան հատիկ փառատոնը։ Ուղիղ 10 տարի առաջ, էլի հոկտեմբերին, այս բեմում տեղ ունեցավ առաջին փառատոնը։ Անցյալ տարի մենք վերադարձանք այս մեր հարազատ արդեն դավիճը և այս տարի տոնական, հոբելյանական 10-րդ փառատոն ենք անցկացնում։ Նվիրված է փառատոնը Ավետիք Իսահակյանի 135 ամյակին, որ բացի 135 ամյակից Ավետիք Իսահակյանի անվան գրադարանի 75 ամյակներ և անվանակոչման 55 ամյակը։ Եվ բոլորին ողջունում եմ, շատ ուրախ եմ, ինչպես միշտ նոր թատերախմբեր ունենք։ Այս տարի, քանի որ հոբելյանական էր, մենք 36 ներկայացում ունենք այս տարվա փառատոնին։ Բացի 10-րդ հոբելյանական լինելուց, այս փառատոնին կխաղացվի վերջին ներկայացումը, կլինի 225-րդը։ Ուրեմն նրան հատիկ, մանկապատանեկան, թատերական, 10-րդ հոբելյանական փառատոնը նորից Այս տնիկը սպասում է սպասում։ Սպասում է սպասում։ Սպասում է սպասում։ Բարև եկան ջան։ Մի օր էլ տանը նստած տեսնում եմ մի տղա շշշվածնելով անց է գնում։
Կաննելը։ Ասում է բարեք ենթանը դու հո չես։ Որեք ենթանա է։ Խորես շաշանտես, ասում եմ բարեք ենթանը դու հո չես։ Ես եմ իրական ինչ է եղել, ինչ ես ասում։ Են եմ ասում, չես ամաչում, ինչ ես գալիքո եղորին ծտանես, ինչքան պահել եք, հերիք չի։ Հերիք չի։ Այս կգացանը լրից պատասյա։ Այլ տղա ու ես։ Այ մարդ, շարունակի։ Ինչը։ Հեքիաթը շարունակի։ Շաշանտեր։ Բարի օր աղբերացում, աստու բարի։ Աղբեր, ես ճոմպողը մոր չոնց կացա։ Ես, անցկացա։ Ալակին ինչ կար։ Ալակին Եղուգրին։ Ես նենց հետ եմ ասում, ինչքան ժամանակ կլինի անցկացա։ Բավականին ժամանակ, աղբեր։ Աղբեր, որ ձեզ քշեմ, կհասն է։ Չէ, հաստատ չես հասնի։ Դու միջև կուզինանի մի, ներկու, իրեք, չոր, դա երկու ոտկա կանի, մի ներկու, գնացի։ Ինչ ամեն, մտացել ապեք, աղբեր, մտացի։ Ես o եղուգրից չի։ Ես, չէ, ես բրինց ու եղա։ Սրանց ունեցածը մի եզ է լինում, գնում են տուն, մորթուն և կիկոսի կելեխը տալիս։ Կիկո։
Անց վերակ